Ափսոս։ Տարոն Չախոյան։ Տիկին Մանուկյան, քիչ առաջ դուք եւ ձեր գործընկերները 2026 թվականի թոշակների բարձրացումը որակեցիք որպես ընտրակաշառք։ Ի գիտություն ձեզ ասեմ, որ 2018 թվականին, երբ նվազագույն կենսաթոշակը ընդամենը 16,000 դրամ էր, այսօր հասել է 57,000 դրամի։ Ձեր Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Միայն վերջի 4 տարիների, միայն վերջի 4 տարիների ընթացքում 4 անգամ վերանայվել է կենսաթոշակները։ 23 թվականին 36,000 դրամ է դառել նվազագույն կենսաթոշակը, 24 թվականին ներդրվել է քեշբեքի համակարգը, 25 թվականին այդ համակարգը երկարաձգվել է եւ 26 թվականին դառել է նվազագույն կենսաթոշակը 46,000 դրամ, պլյուս քեշբեքը մոտ 57,000 դրամ։ Սա ի գիտություն եւ կխնդրեմ պատասխանել, արդյոք այս ամենից հետո նաև հաշվի առնելով, որ 2018-ից մինչ օրս թոշակները 7 անգամ վերանայվել են, դուք էլի համարում եք, որ թոշակների բարձրացումը դա ընտրակաշառք է։ Եվ երկրորդ հարցը, տեսեք ինչ է ստացվում։ Միջազգային հայտնի գործակալությունները, չգիտեմ, տեղյակ եք, ծանոթ եք, թե չէ, Fitch, Moody's, Հայաստանի վարկունակությունը գնահատում են կայուն եւ դրական հեռանկարով։ Այսինքն Հայաստանը համարում են մի պետություն, որը կարող է վարկ վերցնել կայուն հեռանկարով եւ մարել այդ վարկը։ Ասեմ ավելին, քիչ առաջ թարմ տվյալներ ստացա, որ 26 թվականի երկրորդ եռամսյակում տնտեսությունը Հայաստանի շարունակում է աճել եւ երկրորդ եռամսյակի հնան, ի տարբերություն նախորդ տարվա երկրորդ եռամսյակի, աճել է 6,7%-ով։ Հիմա այս ամեն ինչի զուգահեռ ձեր գործընկերները փորձում են հասարակությանը, հանրությանը սարսափեցնել, վախեցնել ինչ-որ սնանկությունով ու Լիբանանի օրինակով։ Որքան եք ողջամիտ համարում դա։ Պարոն Չախոյան, հարցերն այնքան շատ էին, փորձեմ հիշել։ Սկսենք նրանից, որ մենք իշխանության չենք եղել, Սերժ Սարգսյանը մերը չէ։ Բացի այդ, եթե դուք ձեր նախընտրական ծրագրերը իրականացրել եք եւ թոշակներ եք բարձրացրել, դուք ինչ եք սպասում, որ մենք ձեզ գովենք, բա ինչ պիտի անեիք։ Երբ որ բյուջեն հաստատվում է ու կենսաթոշակի բարձրացման տող չի լինում, որը էական ծախսային հոդված է, ու հետո այդ տողը ավելանում է ընտրություններից անմիջապես առաջ, ինչ պիտի ասենք, չեմ հասկանում։ Ինչ վերաբերում է Fitch-ին, Moody's-ին, իհարկե գիտեմ, տարիներ շարունակ Տաշիր ընկերությունների խմբի հայաստանյան ամենախոշոր ակտիվը շատ ավելի բարձր վարկանիշ է ունեցել, քան Հայաստանի Հանրապետությունը, եւ այն տնտեսական աճը, որով այդքան պարծենում եք, պայմանավորված է արտաքին գործոնով։ Երբ այդ արտաքին գործոնը էլ չլինի, մենք մի հատ կհասկանանք այդ տնտեսական աճը ինչի վրա էր կանգնած։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Մանուկյան, դուք դիրքավորվել եք որպես ծայրահեղ ընդդիմություն։ Որդեգրել եք մի քաղաքականություն, երբ ամեն անգամ փորձում եք բերել, նկարագրել, ստեղծել մի ծայրահեղ իրավիճակ, սարսափեցնել հանրությանը, որ այ տեսեք, էս ինչ սարսափելի տեսարանն է սպասում ձեզ, բայց մենք գալիս ենք ձեզ փրկելու։ Նույնն էլ էս ամեն ինչն է։ Այդ սնանկության մասին օրակարգը ամբողջությամբ կեղծ է։ Իրականության հետ կապ չունի։ Իսկ ինչ վերաբերում է թոշակները բարձրացնելուն, մենք թոշակները մեր նախընտրական ծրագրով բարձրացրել ենք եւ այո, շարունակելու ենք բարձրացնել։ Մենք ձեզ ասում ենք, որ չասեք դա ընտրակաշառք է, չենք ասում շնորհակալություն հայտնեք մեզ։ Մենք ասում ենք մի որակեք դա ընտրակաշառք, որովհետեւ դա չի կարող լինել ընտրակաշառք։ Եվ մի փոքրիկ նկատառում էլ, ինչպես եք վերաբերվում նրան, խնդրում եմ մի քանի վայրկյան ավելացրեք, ինչպես եք վերաբերվում նրան, որ քիչ առաջ ասեցիք, որ դպրոցների երկարաժամկետ շինարարությունը, երբ շինարարությունը երկարում է, դա ունի իր վնասակար էֆեկտները հասարակության վրա, տնտեսական էֆեկտ է թողում, այս կողմ, այն կողմ։ Ինչպես եք վերաբերվում նրան, որ ձեր առաջնորդը կամ նրա ընկերությունը 14-ից 15 տարի միայն մի հատ կրկեսի շենք էր կառուցում։ Շնորհակալ եմ։ Հարգելի կներեք, էլի, հարգելի գործընկերներ, էլի չեմ ընդհատում, բայց խնդրում եմ հետևեք ժամատախտակին։ Պարոն Չախոյան, ինչ վերաբերում է կենսաթոշակներին, այո, որակել ենք եւ որակելու ենք որպես ընտրակաշառք, արդեն ասեցի ինչու, որովհետեւ եթե բյուջեով դա նախատեսված չէր եւ ընտրություններից առաջ այդ հոդվածը առաջանում է, այն ոչ այլ ինչ է, քան ընտրակաշառք։ Դե իմ գնահատականն է, դուք կարող եք համաձայնվել, կարող եք չհամաձայնվել։ Ինչ վերաբերում է դպրոցները զուգահեռ անցկացնել կրկեսի շենքի հետ, կրկեսը կառուցվում էր մասնավոր ընկերության միջոցներով, դրա համար պարտք չէր վերցրել պետությունը եւ ոչ էլ երեխաները սպասում էին, որ դպրոց կամ մանկապարտեզ գնային, համեմատությունը չեմ համեմատելի չեն։ Դավիթ Ղազինյան։ Տիկին Մանուկյան, պատասխանելուց ես հասկացա,